մենք ոնց է ստեմ նման նախաձեռնության համար, որովհետև ոչ միայն պատերազմից հետո, այդ պատերազմից առաջ, երբ որ տորպեդարվում էին մեր բոլոր արժեքները, ինստիտուտները, հիշում եք, սկսեցին կրթական համակարգից, մինչև այդ ոչնչացրել ամբողջ մեր հաղթանակած սիմվոլի կերպարը, մի խոսքով նախապատրաստում էին պատերազմը, մենք այն ժամանակ իհարկե գիտակցում էին, բայց այսպես խորքային չէին պատկերացնում. Ուրեմն 3 տարի ա, 18-ից հետո եղել են փողոցային պայքարի մեջ և հիմա շարժվում ենք։ Նաև մասնակցել եմ գիտեք պատերազմին մինչև վերջի օրը, հետո ասում ենք, թե պետք ասեմ, որ մնար այնտեղ այն կետում, որտեղ որ կանգնած են, ցավոք սրտի դեկտեմբերի 1-ին մեր ջոկատը ուղղակի ստիպելով, մինչև ժամը 6-ը ժամանակ տալով, ստիպեցին, որ մենք լքենք մեր սրբորեն պահած դիրքերը, այդ արդեն կողմիցորի տակ ուբատվել, որտեղ մենք ոք 10-12 կիլոմետր խորքում էին գտնվում, ծեշնամ ենց դիրքի վրա կախված և ոչ մի հրաման չտվեցին, որպես ետ դիրքերը վերցնեն, որի հնարավորություն ունի։ Լավ, ինչերից են ունենք այսօրեն, ինչ-որ ունենք։ Հիմա տեսեք, ցավոք սրտի այսօրվա մեր սիմվոլը սահմանում կանգնած կամ, ասել մարդական գործողությունների մեջ այդված սիմվոլը, ոչ միայն մի խնդիր ա լուծում, թշնամու դեմ կանգնելու, մարդը չեն լուսողվելու, այլ նաև ինքը նայմա, որ հետևից թիկունքից չդաշնարվի հենց իր իշխանության կողմից, պետության ղեկավարության կողմից թիկունքից առաջ չստանա, դու պատկերացնում ես ճակատար ճակատ կանում ես թշնամու դեմ, դու պետք է ամբողջ կենտրոն ասես, որպեսզի կարողանաս պաշտպանես հայրենիքդ, մյուս կողմից դու պետք է այդքան ասել ուժ ունենաս, շրջվեց տեսնես, երբ իշխանությունները ինչ արեցին, երբ են արվացելու քեզ, երբ են դավաճանելու, երբ են նենգաբար ծախելու, պարզ ասել, վաճավելա ես, մեր զինվորին վաճավելա ես իշխանություն։ Եվ այսօր ինչ եմ խնդրում, այն ինչ որ եղել ա բոլորս դա գիտեն, այստեղ բավականի խելացի մարդիկ կա, շատ ճիշտ ասես մեր Ազարյան Էդգարը, ուրեմն ինչ եմ ասում, մենք անմիջապես հենց այս պահին պետք է պատրաստ լինենք էլի ցավոք սրտի անսպասելի, անխանգատեսելի պատերազմ։ Մենք դրա հոտը առել ենք, մենք իհարկե պատրաստվել ենք, ցավոք սրտի էլի իշխանությունը աշխարհազորը մի տեսակ նեկուսացնում է, որպեսզի իր հանցավոր պլանները իրականացնի, միջդեռ ջոկատները, բաները կազմակերպվում են, մենք շփվում ենք մեջ ենք տղաների հետ և էլի նույն սխալը թույլ են տալու, իհարկե պլանավորված ցանկալի սխալը իշխանությունների համար, որ այդ ինքնակազմակերպման պրոցեսը այնպես տապալեն, որպեսզի այդ միջանցքը, որի մասին երազում է Ադրբեջանը, կամ պայմանավորվել են, կամ արդեն վաճառել են, ուրեմն այդ միջանցքի բացման արարողությունը պատերազմի արդյունքների ունի։ Ժողովրդես պայ, ես դու մարադարան իմ ֆեյսբուքյան գրառման է 3 օր առաջ։ Մի բան էի գրել, որպես հայ մարդ, ծնկաչոք ես առաջում եմ բոլոր շարժվելու ուժերի, ծնկաչոք հանուն իմ հայրենիքի այս ժողովրդի, ես առաջում, ոտքի ա պետք անունել, միավորվել, եկեք, առաջարկում եմ նաև, առաջարկում եմ, որպեսի մենք անմիջապես կազմենք խումբ, էմիսարների գնակ դուրները ծեցենք, խնդրենք, առաջենք բոլոր գիտակից ուժերին, ուսակցիոններին, քաղաքական ուժերին, հասարակական կազմակերպություններին, ասենք ժողովուրդ, մենք ենք եկել ձեր դուրերի, մի եկել, ես ինքս պատրաստ եմ դրան, քանի որ կա Պավլովյան մի սկզբունք, ասում է հանուն իմ փորձի պատրաստ եմ շանել նույն ամանից ճաշտելու, ես այդ հոգեբանությամբ 10 տարի Արևմտյան Հայաստանում աշխատել եմ նաև ինչի չէ թուրքական իշխանությունների հետ, ժողով, այս պահին կազմեք այդ խումբը շահագրելու մարդկանց գնանք, առավոտյան, հենց վաղ առավոտյան հել է գնանք միատ ասվեն ենք ինչ ակատարում։ Բավականի զանգեր կան, մենք էլ ունենք ասենք հետևորդներ, ունենք համակիրներ, կապ չմի ով ինչ կանվում, այս բոլորը պետք է մեկտել են, նախ ես իշխանությունից, մի վարկյաշ, պրսնելա պետք ուղակի, ուղակի պրսնելա պետք, վիրահատական ճանապարով, այդ ճանապար չկա։
Այդ ճանապարհ չունենք, մենք չունենք եսօր, եկեք այսպես մի ավեր գնանք, հենց հիմա իշտ հրապարակ, դու տեսեք մի ակամից 3 ավտոբուս, կարգիր ես գրաստի շապուչկեքին կբերեն, ուղղակի խառնում են իրար, արդեն դիրքավորում են, ահա, եկան տղերքը, ես ասեմ մի բան անելու, ես կոմենտով. Անհնարա, ուժային կառույցները բոլորը կարգիր գծերը անցել են, գտնում են իշխանության կոնտրոլի տակ, նրանք թքած ունենան ես երկրի ճակատագրի վրա, պարզ ասել, այլապես վաղուց արդեն սրա հարցը լուծել էին, կամ կառավարել էին, չգիտեմ, բավականին այսօր այսքան իրավաբաններ, փաստաբաններ, այսքան խելացի գիտնականներ, բոլորը արգումենտացված տանում են փաստաթղթերով, մուտք են անում գլխավոր դատախազին ասել, մենք գործում ենք պետական դավաճանության հետ, ոչ մի բան դեր չի շարժվում, այսքան ինչու չի շարժվում, որտեղ նրանք են դառնում են կամակատարները, նրանք են կարմիր գծերը անցել են իշխանակողությունից հետո, նրանք այգում են ճաղերի հետ են։ Ես կամ կարող եմ ասել, շնորհակալ եմ։